Համարի, ոնց ես, գլխը ցավում է։ Ինչ եմ անում այստեղ։ Ուշքդ գնացել էր ու ես քեզ բերեցի այստեղ։ Բայց ինչ ես այստեղ բերել։ Դա որտեղ տանել։ Ճանապարհին էինք մեքենայի մեջ ու տուն էինք հասնում, ուր տանել։ Ճանապարհին։ Հա, բայց դա կարևոր չի։ Դու քեզ ոնց ես զգում, բժիշկ կանչեմ։ Չէ, արդեն լավ եմ։ Մարի, արի շտապուկնություն կանչենք, թող բժիշկը նայ ոնց ես, ինչ ես ու ինչից էր, ինչից տենց եղավ։ Չէ, Վարդան, պետք չի, գլուխս ա մի քիչ պատտվում, բայց հիմա կանցնի։ Հա, բայց ինչ բարդություն կա, թող բժիշկը մի հատ նայ, իմանանք պատճառը։ Չէ, Վարդան, իրոք պետք չի։ Դե ուրեմն արի մի հատ տեղամասային են բժշկուն կանչենք պոլիկլինիկայից, թող նայ, ասի մի բան անենք, տենց ոչի։ Վարդան, չես լսում, ինչ եմ ասում։ Չէ, չեմ լսում, չեմ էլ ուզում լսել։ Դժվար բան չեմ ասում։ Բժշկուին թող նայ, պատճառը իմանանք։ Ուշքդ գնաց ու չես պատկերացնում։ Որտեղ ես դրել այդ համարը պոլիկլինիկա։ Աջ դարակում։ Հա, բժշկուհի ջան, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, եթե հնարավոր է, երեխայի իրական ժամկետը պետքա չիմանա ամուսինս, շատ եմ խնդրում։ Հա, չէ, ինչ ծեծել, որ իմացավ ինձ կսպանի։ Սյուզի, ինչ եղար։ Գալիս եմ, Էդգար։ Ես ձեզ խնդրում եմ, ինչքան փող պետքա, ես կտամ, մենակ խնդրում եմ, մի բան արեք, մի ամիս ընդամենը պետքա փոխեք, հասկացեք, մայիս ամսվա փող արեն, գրեք հունիս ամիս, ես ձեզ խնդրում եմ։ Հա, շատ շնորհակալ կլինեմ։ Հա, շատ շնորհակալ եմ։ Լավ, դե մենք հենց հիմա դուրս ենք գալիս։ Լավ, Սյուզի։ Հազիվ համոզեցի։ Եկա, Էդգար։ Այ աղջի, քանի ժամ ես սանրվում։ Վայ, Էդգար, ինչ ես գոռում, մի քանի րոպե ա ինչ ուշացել եմ։ Առաջ ընկի, ուշացանք։ Ուշեք վերադառնալու։ Վայ, քեզ ինչ։ Էդգար, հարցիս պատասխանի։ Մի ժամից տանը կլինենք։ Հետաքրքիր, ինչի ես հարցնում։ Իսկ ուր եք գնում։ Չպատասխանես, Էդգար։ Էդգար, չպատասխանես։ Աղջիկ ջան, բերանդ փակի, հա, քեզ հետ չեմ խոսում։ Բայց ինձ էլ է հետաքրքիրի դա, ինչի համար ես հարցնում։ Պատասխանեք, ասեմ։ Ծննդատուն են գնում, Սյուզիի բժշկի մոտ։ Այ, վերջապես, հա, աչքերդ բացվեցին, հա, և ինչը քեզ ստիպեց։ Էդգար, կարծեմ նոր ինքդ էիր ասում, որ մենք ուշանում ենք, արի գնանք, խնդրում եմ։ Ես ուղղակի ուզում եմ ես անգամ Սյուզիի կողքին լինեմ, իդա, նենց որ դու ինչ-որ մտածում ես, սխալը։ Հիմա այդ դու ինձ ես խափում, թե քեզ։ Էդգար, խնդրում եմ, արի գնանք։ Լավ, հիմա կասես ինչի համար էիր հարցնում։ Հենց այնպես, հետաքրքիր է։ Վայ, չես զգում, որ քեզ ձեռը առնում։ Արի գնանք, Էդգար, խնդրում եմ։ Էդգար, կարծում եմ դու չես մոռացել, չէ՞, որ մեր պայմանավորվածության ժամկետը լրանում է։ Չէ, չեմ մոռացել։ Ապրես։ Էդգար, կարող եմ գնալ։ Ես գնում եմ։ Մարի, բժշկուին հիմա կգա, մի գնա։ Վարդան, ես չեմ կարող այդքան սպասել, բժշկուին գալու է 4-ից հետո։ Ուրեմն ընտրի, կամ գնում ենք հիվանդանոց միասին, կամ սպասում ենք բժշկուն։ Իսկ ինչ ինձ մի անգամից հիվանդանոց չտարար, Վարդան։
Դե որովհետև արդեն ճանապարհին ենք։ Ես շատ լավ հիշում եմ, թե որտեղ եւ երբ ուշագնաց եղա։ Սուտը շարունակելու իմաստ չկա։ Ճիշտ ես ասում։ Կներես։ Ես գնում եմ։ Մարի։ Մարի, խնդրում եմ։ Մնա։ Արդեն մեկա գնալու եմ, մի ժամ կամ երկու ժամ բան չի փոխելու։ Գիտեմ։ Բա ինչ ես ուզում, որ մնամ։ Որովհետև կարոտել եմ քեզ։ Ուզում եմ մի քիչ ավելի երկար մնաս։ Արդեն։ Մարի։ Չես ուզում, ոչ մի բանից չենք խոսում։ Մեն խնդրում եմ։ Մնա։ Ահա։ Եղավ հաճան, եղավ։ Անպայման աղբ ջան, անպայման, եղավ։ Ես գնացի Շուշան։ Հայկի մոտ ես գնում։ Հա։ Այդ մարդիկ ինձ գործ են առաջարկել։ Գնա։ Գնա։ Գնա, գնա, գնա աշխատի։ Դավիթի հոր մոտ գործ են առաջարկել։ Կարող ես Դավիթին էլ տանել հետդ, ընդհանրապես տուն չկա։ Գնա այնտեղ էլ ապրի։ Դու քեզ լավ ես զգում այնտեղ։ Լավ լեզու ես գտել նրանց հետ։ Ցնդել ես Հայկենիկ, ինչ ես խոսում։ Հա, ցնդել եմ, որովհետև երեխեքիս հերթով տանում են, տանում են, իսկ ես առանց նրան չեմ կարող ապրել, ու չեմ ուզում ապրեմ, ցնդել եմ։ Նա հանգստացի հա Շուշան։ Չմոռանաս Հայկին էլ ասես, թե ո՞վ է Դավիթը, այդպես մի անգամից բոլոր հարցերը կլուծվի, դեղ Ես աստված, ի՞նչ ա կատարում քո այդ Հայկենիկ։ Ոչինչ, ցնդել եմ։ Այդ խելքի արի Շուշան, ու հասկացի, թե ես ինչ եմ ասում։ Իրիկուներ կգնաս իրենց տուն, ու միջև լույս իրար հետ լավ կխմեք։ Շուշան! Ինչ! Սխալ եմ ասում։ Հա, սխալ ես ասում, որովհետև ես հարբեցող չեմ, որ սրանա հետ նստեմ, մինչև լույս խմեմ։ Հազար անգամ բացատրեցի, ասեցի, ես Հայկի մոտ գործով եմ գնում։ Հայկն ո՞վ է։ Ո՞վ է Հայկը, Հայկը, Հայկը։ Դավիթի հայրը, այսինքն Դանիելը։ Չէ, դու հաստատ գժվել ես Շուշան, հա, դու հասկանում ես, թե քո հետ ինչ ա կատարվում։ Լսի, 12 տարի ապրում ենք, ու այսքան ժամանակ դու ինձ թթու խոսք չես ասել։ Մի անգամ ինձ թթու խոսք չես ասել, իսկ եթե Հայկի պատճառով ինչ ասես չես ասում, վիրավորում ես։ Վիրավորում եմ Շուշան, որովհետև այնքան ես անիմաստ ու անկապ բաներ խոսում, որ գլխիս մեջ չի տեղավորվում։ Իմ գլխի մեջ էլ չի տեղավորվում, բայց ես քեզ չեմ վիրավորում։ Դե բա վիրավոր էլի, ելում է սպասում, ում է սպասում Շուշան, վիրավոր է, հետ էլ արա ու վերջ էլի, հետ էլ արա։ Գնա, գնա, ինչ ես նուստել, գնա։ Շուշան, կգա ժամանակ ու կհասկանաս, որ ես ճիշտ էի ասում։ Գնա։ Մարդիկ սպասում, Հայկը սպասում։